Аутизми и разыгман мечазгайн орван энтарач вивасел МТСи глхавор тенорен Ралф Хирикян найсор айцелет ереханери заргацман мечазгайн кентрон. Ереханери хамар патрасвелер зварчали церагир, цаврацунери маснакцюцямб. Кентрони 20 санер, ерекиц 12 тареканен. Кани вор аутизмов хивант ереханери кртаверакан гногакан ашхатанка барт ев танкаржек горцентаце, вивасел МТС нартен чорорт таринан энтмеч наев финансакан аджакцюцюне хаткацнум кентронин. Дырашинорьев ереханеж найстах бужвумен амвачар. Кентронин ухвац вивас ЛМТС-и ներդրումների ընդհանուր ծավալը կազմում է 49 միլիոն դրամ. Հիմնական մեթոդը, որը կիրառվում է կենտրոնում, կիրառական վարկային վերլուծությունն է, որը շատ դժվարին խնդիր է աուտիզմով երեխաների հետ աշխատելիս. Եվ ես կուզենայի ասել, որ եթե չլիներ Վիվասել ՄՏՍ ընկերության հետ 3 տարի շարունակվող հովանավորությունը, այս ծրագիրը հնարավոր է կենտրոնի սաներից շատերը չկարողանային շարունակել իրենց ուսուցումը կենտրոնում, որովհետև երեխան տարվում է ինտենսիվ անհատականացված մեկ թերապևտ, մեկ երեխա հարաբերությամբ ուսուցում, ծնողների հետ պարբերաբար վերապատրաստում է լինում, նաև մասնագետները մեր կենտրոնում շարունակապար վերապատրաստում են։ Կենտրոնի աշխատակազմի ջանքերի շնորհիվ այստեղ հաճախող երեխաների մոտ առաջընթաց է գրանցվել գիտելիքների ձեռքբերման և ինքնասպասարկման ու սոցիալականացման ոլորտում, իսկ կենտրոնի սաներից 2-ն արդեն հանրակրթական դպրոց են հաճախում։ Ռալֆ Իրիկյանը յուրաքանչյուր երեխայի նվիրեց Դորլինգ Կինդրսլի հրատարակչության «Իմ առաջին գիրքը» շարքի 10 գրքերը։ Պետք է իրենք երեխաները հասկան, որ իրենց նայող կա, իրենց հոգով կա։ Դժբախտաբար շատերը փորձում են անդեսեն, ու դա շատ մեծ սխալ է։ Միևնույն ադեն, մենք իբրև պատասխանատու ընկերություն կամ իբրև կորպորատիվ պատասխանատու քաղաքացի չեն կարող անդարբեր գտնվել այսպիսի երեխաների հանդեպ, որտեղ դա արդեն այս հավատքը համընկնում է մեր այս առաքելության հետ, աշխատանքի հետ, որը մենք կատարում ենք հասարակությունում։ Մյուս կողմից ուզում եմ ծնողներին ասել, որ մի հուսահատվիք, մի հիաստափվիք,